Գիտնականները գրանցել են ռեկորդային արեգակնային խանգարումներ, ուղեծրային արբանյակների խափանումներ, հայտարարելով, որ դրանց ազդեցությունը հատկապես կզգան նրանք, ովքեր զգայուն են եղանակային փոփոխությունների նկատմամբ, միևնույն ժամանակ կոչ անելով բոլորին չանհանգստանալ։ ՌԴԳԱ տիեզերական գիտահետազոտական ինստիտուտի արեգակնային աստղագիտության լաբորատորիայի տվյալների համաձայն, այս պահին երկրի վրա տեղի է ունենում G4 մակարդակի շատ ուժեղ մագնիսական փոթորիկ։ Գեոմագնիսական իրավիճակը ներկայումս անհասկանալիորեն տարբերվում է կանխատեսումից։ Մագնիսական փոթորկի հիմնական գագաթնակետային ազդեցությունը կանխատեսվել և մնում է կեսօրին։ Մնում է միայն սպասել երեք արեգակնային զանգվածի ժայթքումներից հիմնականի ազդեցությանը 24 ժամվա ընթացքում, հայտնել են ինստիտուտի արեգակնային աստղագիտության լաբորատորիայի գիտնականները։ Ուժեղ փոթորկի ժամանակ հնարավոր են բևեռափայլի երևույթներ։ Դրանք կարող են հայտնվել նույնիսկ բևեռներից հեռու գտնվող լայնություններում, նշել են նրանք։